Բարձրացած այսօր մենք հյուրընկալել ենք Թուրքիայից եկաղեր ագրող Ալի Բայրամօղլուին եւ Թուրքիայի հարցերի մասնագետ ֆրանսիացի Ժան-Ֆրանսուա Պերոզին, որոնց հետ մենք զրուցենք Հայաստան-Թուրքիա հարաբերությունների մասին։ Մերհաբա, Դավիթիմիզի Քաբուլեդին իզդին թեշակյուրեդերին։ Բարձրացած, կպատմեք, թե ինչ ծրագրով եք Հայաստանում եւ կոնկրետ ինչ թեմաներ եք ներկայացնելու կոնֆերանսի ժամանակ։ Evet, merhabalar. Ben bir işte Բարև ձեզ։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանատան ու երկրի հասարակական կազմակերպության կողմից կազմակերպված կոնֆերանսի մասնակցելու համար ենք ժամանել Հայաստան։ Առաջին անգամ եմ Հայաստանում։ Կոնֆերանսի հիմնական թեման Հայաստան-Թուրքիա հարաբերություններն են։ Չավարտվող մի պատմություն, մի հարց, որ վերջին ժամանակներում մոռացության է մատնվել։ Փորձելու ենք խոսել այդ մասին։ Հատկապես հանրային մակարդակով շատ անելիք կա։ Նման նախաձեռնությունները խթանելու համար ենք այստեղ։ Հուսով ենք ինչ-որ բանի կհասնենք։ Ինշալա մի շելերը շի վարաջես։ Evet, hemen hemen aynı şey. Merhaba. Բարև ձեզ։ Երկար ժամանակ է, ինչ գիտենք, ճանաչում ենք երկիր հասարակական կազմակերպությունը 2008-2009 թվականից ի վեր։ Դեռ այն ժամանակվանից Հրանտ Դինք հիմնադրամի միջոցով հարաբերություններ եմ ունեցել կազմակերպության հետ։ Այդ դժվար ժամանակներում երկիրը կրկին ջանք է գործադրում հասկանալու, թե Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման, սահմանի բացման, Թուրքիայում ցեղասպանության մասին քննարկումները դարձյալ օրակարգ մտնելու ուղղությամբ Թուրքիայում ինչ նախադրյալներ կան։ Ասեմ, որ Թուրքիայում ստեղծված պայմանների բերումով այս հարցերը կարծես տեղից շարժվելու միտում չունեն։ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանատան եւ երկիր հասարակական կազմակերպության կողմից կազմակերպված կոնֆերանսն այս փնտրտուքի մի փոքր մասն է։ Ժան-Ֆրանսուազը մեզ պատմելու է Թուրքիայի մասին։ Նեդան բասիդիջազ Ժան-Ֆրանսուա bize Türkiye'yi anlatacak değil mi? Ամենազգային թեման ինձ է բաժին ընկել։ Բանաճիշտ։ Թուրք սիասետ։ Կսա լարեք ոչ։ Սոմոտ, սոմոտ։ Կոնկրետ ինչ թեմաներ եք ներկայացնելու։ Ես փորձելու եմ ներկայացնել, թե Թուրքիայում ինչ դրություն է։ Միաժամանակ ներկայացնելու, թե իրերի ինչպիսի դասավորության դեպքում Հայաստան-Թուրքիա հարաբերություններում նորմալացման հույս կարող է լինել։ Կարծում եմ, չպետք է ամեն ինչ փակված ու մոռացված համարել, որովհետև հատկապես հասարակական կազմակերպությունների մակարդակով դեռ չօգտագործված հնարավորություններ կան։ Այս հնարավորությունները գնահատենք եւ տեսնենք, գուցե առաջարկվելու տեղ կա։ Ճիշտ է, այս ընթացքում եղել են մտահոգիչ ու ոչ դրական զարգացումներ։ Այդուհանդերձ ներկայացնելով դրանք կփորձեմ լուծման ուղիներ որոնել։ Çözüm yollarını aramaya çalışacağım aslında tartışmalı bir şey. İzduk Baron Bayramoğlu, ինչ թեմայի մասին եք խոսելու? Ben herhalde daha çok bana verilen konu. Ես ներկայացնելու եմ, թե ինչպիսին է Հայաստան-Թուրքիա հարաբերությունների վերաբերյալ այսօր Թուրքիայում հասարակական քննարկումները։ Այսինքն կսկսեմ 2007-ից, 2008-ից ու կներկայացնեմ, թե Թուրքիայի տարբեր քաղաքական խմբավորումներն ու հոգևորականության դասը հայերի վերաբերյալ, հայկական խնդիրների վերաբերյալ ինչ մոտեցում ունեն։ Շատ համառոտ գուցե անդրադառնամ նաև Հայաստան-Թուրքիա հարաբերություններին։ Zannederim böyle bir çerçevede konuşacağım. Çok kısa da belki Türkiye-Ermenistan ilişkilerine. Ermenistan-Türkiye ilişkileri konuşurken Խոսելով Հայաստան-Թուրքիա հարաբերությունների մասին, ինչ բնորոշում կտաք հարաբերությունների այսօրվա դրությանը եւ ինչ հեռանակար եք տեսնում? Vallahi Ermenistan-Türkiye ilişkileri tabii çok üstün. 2008 թվականին ստեղծված արցանագրությունները խորհրդարանների կողմից չվավերացվելու, իսկ 2009 եւ 2010 թվականներից հետո երկու երկրների կողմից դրանց սառեցումը վերացրեց կարգավորման հույսերը։ Իսկ արցանագրությունների ստորագրման ժամանակ սպասվում էր, որ կարգավորումը կընթանա երկու ուղղությամբ։ Մեկը սահմանի բացումներ, Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորումն ու առևտրային զբոսաշրջային ոլորտում զարգացումը, իսկ այնուհետ գալու էին այն խնդիրներին, թե 15 թվականի ցեղասպանության հարցը ինչպես է քննարկվելու, ինչպես է հաղթահարվելու։ Դժբախտաբար դրանից ոչ մեկը տեղի չունեցավ։ Իսկ թե ինչու տեղի չունեցավ, այստեղ կարևոր է Ադրբեջանի գործոնը, այն որոշիչ է։ Ադրբեջանի գործոնը Թուրքիայի համար ռացիոնալ գործոն է, միաժամանակ ոչ ռացիոնալ է։ Այսինքն երկու երկրների միջև գոյություն ունի ինքնության ու պատմության կապվածություն։ Դա նշանակում է, որ Հայաստանի ու Ադրբեջանի միջև նման հարաբերությունների շարունակման պարագայում
Թուրքիայի համար թե պետական, գաղափարական, թե գործնական քաղաքական տեսանկյունից դժվար է որևէ քայլ անել։ Բացի այդ, հստակ դարձավ, որ Ռեջեփ Թայյիփ Էրդողանն ակտիվ ներգրավվածություն ունի այս հարցում։ Արձանագրությունների ստորագրման հաջորդող օրերին Էրդողանի որդեգրած կեցվածքը հետդարձի ճանապարհն էր ցույց տալիս, և Դավութոğlu-ի ու Աբդուլլա Գյուլի համեմատությամբ ավելի կոշտ էր։ 2016 թվականին տեղի ունեցավ քառորյա պատերազմը։ Այս պատերազմում Թուրքիան կողմերին զգաստության կոչ անելու, նրանց հանգստացնելու փոխարեն առաջին իսկ օրը հայտարարեց, որ կանգնում է Ադրբեջանի կողքին։ Սա իր արտացոլումը գտավ քաղաքական շարժման մեջ ու մամուլում։ Թուրքիայում հակահայկական, այստեղ հակաթուրքական ալիքը նորից գլուխ բարձրացրեց։ 2016 թվականի կարծեմ հունիս ամիսն էր, երբ Գերմանիայի Բունդեսթագն ընդունեց հայոց ցեղասպանության հարցում Գերմանիայի պատասխանատվությունն ընդգծող բանաձևը։ Նաև մամուլում ոչ ճիշտ մեկնաբանելու հետևանքով այն բացասական արձագանքների ու քննարկումների պատճառ դարձավ։ Այսինքն, մեկնակետից ի վեր Հայաստան-Թուրքիա հարաբերությունները շարունակում են մնալ որպես սառեցված հարաբերություններ։ Եվ կարծում եմ կարճաժամկետ կտրվածքով մեր ձեռքին ոչինչ չկա նպաստելու սառեցման վերացմանը։ Ձեր թույլատրությամբ որոշ ավելումներ անեմ։ Թուրքիայում այս օրին արտակարգ դրություն է հայտարարված։ Հավանաբար ապրիլի 16-ին սահմանադրական հանրաքվեն կլինի։ Ընտրապայքարի ընթացքում հայկական թեման չի օգտագործվում միմյանց վարկաբեկելու համար։ Սա չափազանց դրական երևույթ է։ Ինչպես գիտենք, ազգայինական ճակատը երկու մասի է բաժանվել։ Սա եւս ուսադրող է։ Ադրբեջան-Հայաստան-Թուրքիա երանգյունում Թուրքիայի մանևրելու տարածքը շատ նեղ է։ Բնական գազի մատակարարումը Թուրքիան կապում է Ադրբեջանի հետ։ Այսինքն հարաբերությունները, այսպես ասած, շատ հավասար չեն։ Ադրբեջանը մշտապես հիշեցնում է գազի հարցը։ Her zaman Azerbaycan o bağımlılık şey üzerinde işte. Այսինքն եղբայրությունից բացի կարևոր է նաև բնական գազի գործոնը։ Այո, իհարկե։ Ռազմական հեղաշրջումից օրեր հետո Հուրիա թերթում հոդված էր հրապարակվել, ըստ որի Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն նպատակը ունեցել Հայաստանի հետ հարաբերությունների ուղղությամբ ինչ-ինչ քայլեր ձեռնարկել, եթե չլիներ ռազմական հեղաշրջումը հնարավոր է ինչ-որ քայլեր ակնկալել։ Ermenistan'la ilişkili normalleşmesi sanmıyorum. Yani bu tür laflar zaman zaman diplomatlar ya da dışişleri bakanları genel güdür. Չեմ կարծում, որ հայտարարությանը որևէ կոնկրետ գործողություն հետևեր։ Ժամանակ առ ժամանակ դիվանագետները, հենց արտաքին գործերի նախարարները, ընդհանուր քաղաքական ուղեցրի համատեքստում նման հայտարարություններ կարող են անել։ Ղարաբաղից հայկական ուժերի դուրս գալուց, Ադրբեջանի եւ Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելուց հետո կկարգավորվեն նաեւ Հայաստան-Թուրքիա հարաբերությունները։ Կարծում եմ, սա կլիներ Չավուշօղլուի երկրորդ նախադասությունը, այսինքն առաջին նախադասությունը կլիներ հարաբերությունների կարգավորման ցանկությունը, իսկ երկրորդը քիչ առաջ արտաբերածս։ Ճիշտ չէ նման տրամաբանությունը։ Թուրքիայում չկա հարաբերությունների կարգավորման մթնոլորտ։ Հայկական հարցը, Հայաստանի հետ հարաբերությունների խնդիրը չկա ոչ Թուրքիայում տեղի ունեցող քննարկումներում, ոչ էլ Թուրքիայի աստիճանաբար աճող ազգայնական ալիքի ներսում, կամ էլ այն շատ հետին դիրք է զբաղեցնում։ Միայն ժամանակ առ ժամանակ, երբ որևէ իրադարձություն է տեղի ունենում, այն առաջ է մղվում։ Կա իհարկե հայի թշնամու խորքային կերպարը, սակայն այն վերջին ժամանակներում ակտիվ չէ։ Արցի վերաբերյալ կարող ենք առանձնացնել երկու գերիշխող մոտեցում։ Մեկը պրագմատիկ մոտեցումն է, մյուսն էլ գաղափարականը։ Կառավարող արդարություն եւ զարգացում կուսակցությունը ժամանակ առ ժամանակ վերահրաշալ երկու բևեռների միջև է մանևրում։ Այդուհանդերձ գերիշխողը պրագմատիկ մոտեցումն է, մինչև որը սկարսի գործարանները ճնշում են գործադրում կամ առնվազն ցանկություն են հայտնում, որ բացվի Հայաստանի հետ սահմանը։ Հայաստանից եկել են Թուրքիա եւ բնակություն հաստատել մոտ 75,000 մարդ։ Նրանք շարունակում են ապրել եւ Թուրքիայում առօրյա կյանքում խնդիրներ չեն հանդիպում։ Կա դիվանագիտական եւ առօրյա կյանքի հարթություններ։ Այս հարթությունում կամա թե ակամա հարաբերությունները զարգանում են։ Ես այս հարթությանը ավելի շատ եմ հավատընծայում եւ այժմ չպետք է նայենք դիվանագիտական հարթությանը։ Վերադառնալով Ադրբեջանի գործոնին, ինձ մի այլ հարց է հետաքրքրում. ինչպիսին է Թուրքիայում Ադրբեջանի մասին հանրային ընկալումը։ Յանի Ադրբեջան ինչ նշանակություն ունի Ղարաբաղը Հայաստանի համար։ Նույնը եւ Ադրբեջանը Թուրքիայի հանրությունը նկատի ունեմ։ Իհարկե հասարակությունը միապես չի մտածում։ Կան միմյանցից տարբեր խմբեր, որոնք հարցին տարբեր կերպ են վերաբերվում։ Քաղաքականությամբ շատ չհետաքրքրվող մարդկանց մի խմբի համար Ադրբեջանն ու Ադրբեջանի հարցը առաջնային քննարկման նյութ չէ,
Նույնիսկ ժամանակ առ ժամանակ թուրքերը կատաղում են ադրբեջանցիների վրա եւ չեն սիրում նրանց, վերևից են նայում։ Ավելին, 2008-ից հետո ի հայտ եկավ նաև այն տրամաբանությունը, թե ինչպես Կիպրոսը մեր գլխին պատուհաս դարձավ, հիմա էլ նույնը Ադրբեջանն է դառնում։ Սակայն թե ընդհանրացված ասենք, Ադրբեջանի ու Թուրքիայի միջև կա գաղափարական, պատմական ու էթնիկական ազգակցություն, ու կարծում եմ, որ այդ ազգակցությունը չպետք է անտեսել։ Evet, tabii Azerbaycan devlet olarak Türkiye'nin her zaman ve zor durumda yanında duruyor. Ադրբեջանը որպես պետություն մշտապես, նաև դժվարին ժամանակներում Թուրքիայի կողքին է։ Թուրքիայում կա այդպիսի ընկալում, այսինքն Թուրքիայի համար դժվար է Ադրբեջանի դեմ Ադրբեջանի շահերին հակասող քայլեր կատարել։ Սակայն կարող է լինել այնպես, ինչպես 2008-ին, երբ արցանագրությունների ու ֆուտբոլային դիվանագիտության շնորհիվ մի մթնոլորտ էր առաջացել, որ հնարավորություն էր ստեղծվել թոթափել Հայաստանի ու Թուրքիայի ուսերին ծանրացած բեռը։ Այնպես էլ այժմ, եթե երկու երկրներում տիրապետի ժողովրդավարական ու լիբերալ շունչը, հնարավոր է այս ուղղությամբ քայլեր կատարել։ Բացի այդ, Ադրբեջանի նկատմամբ վերաբերմունքը կախված է նաև թե Թուրքիայի որ նահանգների մասին ենք խոսում։ Օրինակ Ստամբուլի թաղամասերում ու Կարսում այն տարբեր է։ Կարսում, Էրզրումում եւ իհարկե Իգդիրում մարդիկ ավելի զգայուն են վերաբերվում Ադրբեջանի խնդրին։ Թուրքիայում քաղաքական շիկացած մթնոլորտը չի հանդարտվում։ Այժմ արտակարգ դրության պայմաններում, հավանաբար ապրիլի 16-ին հանրաքվե է լինելու։ Ինչու է կառավարող արդարություն ու զարգացում կուսակցությունը ցանկանում փոխել սահմանադրությունն ու երկիրը դարձնել նախագահական։ Երկար պատմություն է։ Նոր չէ, որ արդարություն ու զարգացում կուսակցությունը ցանկանում է փոխել սահմանադրությունը։ Երկար ժամանակ է, ինչ կուսակցությունն օրակարգ է բերել այս խնդիրը։ Երկրորդ, սահմանադրական փոփոխությունը պայմանավորված է Թայիպ Էրդողանի դիրքի, ստատուսի հետ։ Երրորդ, ուղղակիորեն առնչվում է Թուրքիայի քաղաքական հարացույցի փոփոխություններին։ Քրդական հարցը սկսել է դառնալ Թուրքիայի թիվ 1 խնդիրը։ Ոչ թե կոնկրետ Թուրքիայի քրդական հարցը, այլ առհասարակ քրդական հարցը, ավելի շատ Սիրիայի քրդերի հարցը։ Սիրիայում նրանց զբաղեցրած տարածքը, Թուրքիայի քրդերի, Քրդստանի աշխատավորական կուսակցության, ՊԿԿ-ի հետ նրանց կապերը։ Այս ամենը Թուրքիայում բորբոքում է երկրի մասնատման, սահմանների փոփոխության վախը։ Սրանից վախենում է ոչ միայն արդարություն ու զարգացում ու կուսակցությունը, ազգայնականներն էլ վախ ունեն այս առումով։ Այդ վախն արհեստական է։ Որոշ չափով արհեստական, որոշ չափով ոչ։ Եթե Սիրիայում քրդական պետություն, քրդական միավոր ստեղծվի, այնտեղ գերիշխող է լինելու ՊԿԿ-ն։ Ահա հենց այս պատճառով պահպանողական հատվածի վերնախավում ձևավորվել է մի մտայնություն, թե Թուրքիան ազատագրական պատերազմ է վարում, երկիրը կանգնած է մասնատման եզրին, եւ ըստ այդմ ուժեղ պետության ու ուժեղ լիդերի կարիք կա։ Ուլիսի 15-ի Գյուլենիստների կողմից կատարած ռազմական հեղաշրջման փորձից հետո միայն հնարավոր դարձավ, որպեսի նախագահական համակարգի հարցը օրակարգ մտնի։ Ամենաազգայնական համարվող ազգայնական շարժում կուսակցությունը միայն ռազմական հեղաշրջման փորձից հետո որոշեց օգնություն ցույց տալ Էրդողանին, առաջնորդվելով նշածս մտայնության շրջանակում ուժեղ պետական համակարգ ունենալու ցանկությամբ։ Ama AK Parti'nin gündeminde olan bir şeydi. Kürt meselesi çok şey biraz 200 Քրդական հարցը երկկողմանի է օգտագործում թե ոչի թե այո ճակատը։ Ոչի ճակատից ծայրահեղ ազգայնականները ասում են, թե նոր սահմանադրությամբ նախագահը նոր լիազորություններ է ունենալու։ Դրանով կարող է փոխել Թուրքիայի նահանգային, այսինքն վարչական քարտեզը, ու պնդում են, թե դրանով առաջանալու է երկրի մասնատում, վտանգ ու նման բաներ։ Կարծում եմ, որ առաջարկվող նախագահական համակարգի նախագիծը վատն է։ Անձամբ դեմ չեմ նախագահական համակարգին, սակայն Թուրքիայի ժողովրդին առաջարկվող նախագիծը քաղաքական ուժը, հզորությունը կենտրոնացնում է մեկ մարդու ձեռքում, ինչը կբերի ուժերի հավասարակշռության թուլացման։ Հանրային կարծիքի ուսումնասիրությամբ զբաղվող կազմակերպությունների ներկայացած տվյալները շատ հակասական են։ Ըստ ձեզ այո՞ն, թե ոչը կհաղթի։ Այս պահին նման ենթադրություններ անելը գրեթե անհնար է։ Երկու ամսվա մեջ դեռ ինչեր կարող են պատահել։ Օրինակ տնտեսության մեջ կամ սիրական հարցում։ Բացի այդ, երբ նայում եք սոցհարցման արդյունքներին, տեսնում ենք, որ թվերը շատ մոտ են իրար։ Հարաբերակցությունը 51-49-ի է։ Շատ մեծ չկողմնորոշվածների թիվ կա։ Շուրջ 20%։
Դա են ցույց տալիս վերջին շաբաթվա ընթացքում մի քանի սոցհարցման արդյունքները։ Հենց կառավարող արդարություն ու զարգացում կուսակցության ընդրազանգվածի մեջ է չկողմնորոշվածների ամենամեծ թիվը, քանի որ անհանգստություն կա, թե ինչ կլինի, երբ Էրդողանի ազդեցությունն էլ ավելի աճի։ Բայց շուտով Թայիպ Էրդողանը սկսում է հանրահավաքնել անել։ Այդ առումով Էրդողանը շատ ուժեղ է, ազդեցիկ։ Թեորիապես ԱՅՈ-ի հավանականությունն ավելի մեծ է, դրանով հանդերձ մի այնպիսի ժամանակաշրջանում ենք, որ նկատվում է Էրդողանին ոչ ասելու ու նրան կանգնեցնելու հավանականությունը ևս։ Հիշեցնենք, որ Թուրքիայից եկած լրագրող Արի Բայրամոգլու և Թուրքիայի մասնագետ Ֆրանսիացի Ժան-Ֆրանսուա Պերուզի հետ մենք զրուցում ենք Հայաստան-Թուրքիա հարաբերությունների, ինչպես նաև Թուրքիայի քաղաքական գործընթացների մասին։ Շնորհակալություն, մնացեք Սիվիլնետի եթերում։